Մինչ Երևանում քննարկվում էին Սոթքում և Գեղարքունիքի մյուս սահմանամերձ հատվածներում մարտի 21-ին և 22-ին կրակոցների մասին լուրերը, այս համայնքներում կյանքը շարունակվում է իր հունով։ Կրակոցներ, այո, եղել են, հաստատում են Սոթքի բնակիչները, բայց գիշերը և տևել են կարճ։ Կար կրակոցներ, բայց չկա էլի, այդ մի պահ էր։ Գյուղի ուղղությամբ եղել, հա՞։ Չէ։ Ո՞րն է Սոթքի առաջնային խնդիրը, հարցին Գևորգը կարճ ու հստակ է պատասխանում։ Խաղաղություն։ Ու մնացածը կաշխատենք կլինի էլի։ Ինչ եք կարծում, հնարավոր է հետները լեզու գտնենք մենք։ Էդի գտնողները պիտի գտնեն։ Մենք ինչ գտնենք։ Խաղաղության ճանապարհին մոտ 3 տարի առաջ, 2022-ի սեպտեմբերին Սոթքը տեսավ ադրբեջանական ամենադաժան հարձակումը։ Մի քանի տասնյակ տներ հրետակոծվեցին, վնասվեցին ենթակառուցվածքներ։ Սեպտեմբերյան ռազմական հարձակումը Գեղարքունիքի և Սյունիքի տարբեր բնակավայրերի ուղղությամբ էր։ Դրանց հետևանքով, ըստ պաշտոնական տվյալների, զոհվածների և անհետ կորածների թիվը հասնում էր 207-ի։ Սոթքում կարմիրով պատված կտուրները հրետակոծության և վերականգնման մասին են վկայում։ Գյուղում, սակայն, ոչ թե հակառակորդն է ավելացնում արտագաղթը, այլ տնտեսական խնդիրները, մասնավորապես աշխատատեղերի պակասը։ Նես չի, որ էս անասնապահությունով կարում ենք, եսի ինչերի հասնենք։ Զուտ գոյատևում ենք օրվա հացի փող։ Շատ անասուն ունեք։ Չէ։ Առաջնահերթ պետք է էս աշխատանքի հարցը լուծվի, շատ շատ տղեկ կան, որ գործ չունեն։ Ու հազիվ յոլա են գնում։ Սոթքից ոչ հեռու Կուտականն է։ Հակառակորդը 2022-ին այս գյուղն էլ է հրետակոծել։ Վերջին օրերին գիշերները այստեղ կրակոցների ձայներ լսել են։ Միջդիրքային կրակոցներ էին։ Հայկական ու ադրբեջանական դիրքերին ամենամոտը անասնապահ Մարտինի տունն է։ 700 թե 800 մետր է։ Էս ձեր տնն է։ Հա, հա։ Ավտոմատը հասցնում է, այն պրիցեպս սայլակը։ Ծակերը մեջ է, պատերով, մատերով, ինչ կա, սա խփած է։ Գեղարքունիքում նախկինում ռուս սահմանապահներն էին հերթապահում, հիմա էլ նրանց փոխարինել է Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելությունը։ Մեր այցելության պահին նրանք Կուտականում էին։ Նրանց ներկայությունը իրավիճակ է փոխել, ավելի հանգիստ է, ասում էր Մարտինը։ Դիտորդական առաքելությունը էլի քաղաքացիական, այնտեղ կանգնած է, ես տեսնում եմ, ավելի ապահով է, ապահովություն զգում եք։ Մինչև այսօր հավատա, հա, հələ դաժե հիմա եթե կոնկրետ ցելով չեն խփում, դու ստե իմ հետ կարում ես սենց ազատ քայլես, ամեն ինչը լավ անցանեմ, իրանք շնորհիվ է, լուրջ եմ ասում։ Եվրոպական միության դիտորդների ներկայությունը փոքր, բայց զգալի փոփոխություն է բերել, ապահովության զգացում և ավելի հանգիստ առօրյա։ Չնայած սահմանային լարվածությանը, Սոթքում և Կուտականում մարդիկ շարունակում են ապրել, հենվելով խաղաղության հանդեպ հույսի և իրենց սեփական ուժերի վրա։